Բարև, այսօր մենք կքննարկենք, թե ոնց է կարելի ստանալ խաղ ու իմ խաղը Pirates of the Caribbean-ի մոտիվներով է, որովհետև իմ սիրած ֆիլմն է ու ինչ է ստեղ կատարվում։ Մենք ունենք գլխավոր պերսոնաժ, որը կապիտան Ջեքն է ու ինքը փախնում է գանգերից ու հենց գանգերը կպնում են, ինքը պարտվում է ու կապիտան Ջեքը սենց փախնելու տեղեր ունի, կարում է վերևով գնա ու պետք է փորձի հասնել նավին, նավը չի երևում, բայց մենք նավել ունենք ու հիմա կնայենք, թե ոնց է այս խաղը կառուցվել, օգտագործվել է HTML, CSS ու օգտագործվել է HTML ու JavaScript։ Լավ, ինչ ունենք մենք կոդի սկզբում, Canvas-ն է տված, այդ են տիրույթն է, ինչում որ մենք մեր ընդհանուր խաղն ենք ստեղծում ու Canvas-ի ID-ն նշանակել ենք հենց Canvas անունով, տվել ենք իրեն լայնություն, բարձրություն ու արդեն JavaScript-ի մասն ենք գրել, ստեղ ֆիքսված ֆունկցիա կա, որ կոչվում է document get element by ID ու ինքը ստանում է այս Canvas-ի ID-ն, որը մենք մինչև հետ ենք նշանակել ու մենք վերցնում ենք երկու դիում նկարելու համար անհրաժեշտ tool-երը, կան նաև 3D, բայց այդ ուրիշ է ու մեզ այդ պետք չի և ի սկզբանե մեր score-ը նշանակում ենք 0 ու score-ը այդ կապիտան Ջեքի հավաքած նավերի քանակն է ու նաև ստեղծում ենք մի հատ constant, որը ստանում է այդ score-ը get element by ID-ով background-ը գրելու համար, background ստանալու համար մենք ստեղծում ենք new image, որի source-ը որ տալիս ենք այս link-ով ու այս նկարն է, որը հենց թեմատիկ է ու ցանկացած նկար կարող ենք դնել, բայց այդ չափերով ու այս թեմայի մեջ ես այս նկարն եմ ընտրել ու ունենք bad guy image, սկզբից ունենք այս link-ը որ դնում ենք, տալիս ենք, որ այս background-ը նկարվի context get draw image-ով, որ նկարում ենք ու իրան 0-0 կետից, այսինքն հենց ամենածերից, վերևի ձախ ծերից, որովհետև մեր առանցքները x-ը գնում է վերևի ձախ անկյունից դեպի աջ, աճման ուղղությամբ, իսկ y-ը վերևի ձախ անկյունից ներքև աճման ուղղությամբ ու տալիս ենք մեր Canvas-ի լայնությունն ու բարձրությունը ու որը որ արդեն մինչև այդ նշանակել էինք, տալիս ենք hero-ի image ու մեր hero-ն այս պարագայում Captain Jack-ն էր ու էլի նույն ձև source-ն ենք տալիս ենք bad guy image, որը այդ գանգերն էին ու տալիս ենք նավակի image-ը, որը որ գրել եմ ես pearl image, որովհետև այս նավակի անունը Black Pearl էր ու ստեղ այս ֆունկցիայով, այս random ֆունկցիայով մենք հետագայում նշանակելու ենք, այս ֆունկցիան հետո մենք օգտագործելու ենք պատահական տեղում մեր նավակը դնելու համար ու որ պատահական տեղերից սկսեն մեր գանգերը շարժվել ու ստեղ այս կոդի տողով մենք տալիս ենք այն մակերեսը, ինչ հեռավորության, ոնց որ այն մակերես չէ, այն հեռավորությունը, որից կախված, որ պետքա մեր bad guy-ն ու good guy-ը ոնց որ իրանց միջև հեռավորությունն ենք տալիս
ու այդ ֆունկցիան ստանում է xy, x1, x1, y1 կետերը, արգումենտները, որոնց հետ որ այս մաթեմատիկական օպերացիաներն են կատարվում, ու ստեղ տալիս ենք մեր արդեն այդ թիրախն ենք ստեղծում, ու ոնց որ թիրախը հենց այդ black pearl-ն էր, որի image-ը տալիս ենք pearl image, որ արդեն վերևում source-ը տվել էինք, ստեղծում ենք օբյեկտ, որի անունը pearl, ու արդեն տալիս ենք image-ը, տալիս ենք իր x-ը, տալիս ենք y-ը, s-ը վերևի գրած random function-ով ենք տալիս, ու որովհետև իր լայնությունն ու երկարությունը 60 ու 45 են համապատասխանաբար, ընդհանուր canvas-ից հանում ենք, որ հանկարծ նենց չլինի, որ canvas-ի եզրագծերից դուրս մեր նավը հայտնվի, այս այստեղ տվել ենք, որ 60 ու 45 են իր լայնությունն ու երկարությունը, ու draw function-ով նկարում ենք այս image-ը, վերցնելով այդ տվյալ օբյեկտի մեջի նկարը, XY կետերը, լայնությունն ու երկարությունը, օգտագործելով դիսկետ ու մեր օբյեկտի մեջ եղած այդ պարամետրերը, եթե տենց ասում են, ու անպայման ստեղծում ենք մի հատ էլ collision function ենք ստեղծում, որը որ կաշխատի, երբ որ մեր black pearl-ին ինչ-որ մի բան հանդիպի, այսինքն ինչ է այդ նշանակում, երբ որ x-ն ու y-ը իրար հետ կհամընկնեն, մենք գրում ենք այս function-ը, որտեղ որ այդ x-ը ու լայնությունը, որտեղ որ օգտագործում ենք այս ընդհանուր տողը, որով որ գրած ենք լինում, թե ինչ դեպքում, եթե այս մեր ընդհանուր գրած մաթեմատիկական այս օպերացիաների արդյունքում մեր կստանանք ճիշտ, որովհետև if-ի դեպքում մենք boolean արժեք պետք է ստանանք, այդ դեպքում պետք է մեր x-ը ու y-ը փոխվեն, այսինքն հենց մեր pearl-ը հանդիպի ինչ-որ ուրիշ մի բանի հետ, ինքը միանգամից պետք է իր տեղը random կերպով փոխի, ու այդ պարագայում մեր score-ը ավելանում է, ավելացնում ենք score++ գրելով, հետո նույն ձև ստեղծում ենք bad guy-երին, որոնք ստանում են քանակ, լայնություն ու երկարություն, ինչի այնտեղ քանակ չկար, որովհետև ես ի սկզբանե դրել էի, որ մենք մի հատ նավակ ենք ունենալու, ստեղ մենք կարանք այդ bad guy-երի քանակը փոխենք, ու որ տալիս ենք դատարկ array, ասում ենք քանի տալիս ենք for loop ենք տալիս, let I այս տողով մեր for loop ենք տալիս, ու ավելացնում ենք մեր դատարկ array length-ը, ոնց որ դատարկ array-ը վերցնում ենք ու իր երկարության համապատասխան էլեմենտն ենք վերցնում, ու այս օբյեկտին մեջ էլի xy with height ու արդեն արագություն ենք տալիս, x դելտա ու y դելտա անվանելով, ու էլի տալիս ենք random այդ function-ը, որը որ մենք օգտագործել էինք, ու հա, այդ bad guy-երի ի սկզբանե տեղակայվածությունն էլ ենք random function-ով տալիս, որ էլի վերևն էինք նշել, ու էլի այս դեպքում հանում ենք իրանց width-ն ու height-ը, ու image-ը պետք է image-ն է, որը էլի վերևում նշել էինք, նույն function-ով նկարում ենք այս bad guy-երին, ու անընդհատ update ենք անում, ինչի համար, որ անընդհատ update ենք անում, որ
երբ որ իրենք գնան հասնեն վերևի պատին կամ ներքևի կամ ձախ կամ աջ պատին, այսինքն երբ որ համապատասխանաբար իրենց x-երն ու y-ները այդ մեր canvas-ի ասենք 0 լինի կամ ամենավերջի կետը լինի, որ իրենց ուղղությունը փոխվի ու դրա համար մենք բազմապատկում ենք -1-ով, թե x դելտան, թե y դելտան ու այսքանով մեր update function-ն ավարտվում է ու երբ որ մենք օրինակ ստեղ մենք արդեն ստեղծել ենք մեր պետգայերին, ես տվել եմ որ քանակը 2 հատ լինի, մենք կարանք փոխենք այս նոր save անենք այս կոդը ու ասենք եթե ես դնեմ 5, արդեն 5 պետգայեր կլինեն ու տենց մեր խաղը ավելի կբարդանա։ Հետո ստեղ ստեղծում ենք մեր hero-ին ու hero-ին էլի տալիս ենք իր width-ը, height-ը, ի սկզբանե մենք չենք տալիս իրան ոչ մի արագություն ու տալիս ենք սենց մի բան, որ ստեղծում ենք dead ու տալիս ենք իրան false, որը հետո մենք կտեսնենք երբ է օգտագործվում, մի քիչ ներքևում։ Ու էլի նկարում ենք մեր good guy-ին ու տալիս ենք էլի this-ով հենց այս օբյեկտի մեջի իր պարամետրերը ու էլի update ենք անում ու էլի, ու երբ որ ստեղ որպեսզի մեր հերոսը կարողանա օրինակ գնա մեր canvas-ի ամենածայր ու այն մյուս պատից դուրս գա, գրած ենք լինում այս if-երի ու else-if-երի շարքը, այսինքն եթե իր այդ տվյալ x-ն ու իր լայնքի արժեքը իրար գումարած ավելի մեծանում, քան թե canvas-ի width-ը, ինքը տեղափոխվում է միանգամից 0, այսինքն հենց ամենասկիզբը, այդ ստացվում է, եթե գնացած է ալնում canvas-ի մեր ամենաաջ մասում։ Հակառակ դեպքում, եթե այդ մեր disk.x-ը փոքր է ալնում 0-ից, այդ disk.x-ը մենք սարքում ենք canvas-ի width-ից հանած հենց մեր հերոսի width-ը, նույն բանն անում ենք y-ի համար ու ասում ենք, որ քանի մեր i-ը, որը նշանակել ենք ի սկզբանե 0-ով, փոքր է մեր game data-ի պետգայի երկարությունից, մենք in անընդհատ ավելացնենք ու մեր օբյեկտը, որը որ մենք վերևն էինք գրել, այստեղ տալիս ենք, որ մեր օբյեկտը լինի game data-ի պետգայի այդ երրորդ անդամը ու հեռավորությունը ստեղ այլի տալիս ենք game data-ի hero-ի x արժեքը գումարած իր լայնությունը ու նույն բան y-ի համար ու մեր օբյեկտների x-ն ու y-ը ու համապատասխանաբար width-ն ու height-ը ու ասում ենք, որ եթե distance-ը hero-ի width-ից ու object-ի width-ից ավելի փոքր է, այդ դեպքում մեր dead-ը, որը մենք սկզբանե false ենք նշանակել, true է լինում ու այդ ժամանակ լինում է alert, game over, որը որ մենք տեսանք արդեն, որտեղ քանի անգամ Captain Jack Sparrow-ն մահացավ ու ստեղ որպեսզի կարողանանք շարժենք մեր հերոսին, մենք տալիս ենք այս տողերն ենք գրում կոդի ու add event listener-ով ու մենք նշանակում ենք, որ երբ որ մենք ծխում ենք ներքև, մեր x դելտան լինի 3, այսինքն այս մեր hero-ն x դելտանը 3 արագությամբ շարժվի, եթե վերև -3 ու մնացածը, ու այդ նույն բաները մնացած կոճակների համար ստեղ
ու մենք մեր draw function-ն ենք գրում